Բարի երկու Շաբաթ Ադրբեջանը համար սկսվեց Սառը ցունցողով ՅՈՒՆԵՍԿՕ-ի գեղարժտ նորին պաշտոնում առաջադրված Փոլադ Բյուլբուլոգլուն քվերգության առաջին tour-ում ուղակի հայտարակվեց ստանալով զայների ճնչին քանակություն։ Նրա տեխնատությունը պաշտպանում էր Ռուսաստանը, սակայն դա էլ չօգնեց։ Դրությունը փրկելու համար Բյուլբուլոգլուն հանդես եկեր հայտարությամ, որ ճիշարունակի պայքարը։ Այդ հայտարությունը միայն խղճահարություն է հարուցում, որովհետև բայ քարի ոչ մի շանս նրան չեն թողել իր հայտարարության մեջ բյուլբուլօղլուն յերաքանչյուրսն է հայտնում իլհամ ալիևին իրեն ցուսաբերած աջակցության համար սա փաստացի արձանագրում է որ ապրտությունը ոչ թե իրենն է այլ ամբողջ ադրբեջանինը առաջին հերթին իհարկե պարտվել է իլհամ ալիևը 유նեսկոն միավորված ազգերի կազմակերպության մշակութային յենթակառույցը նման հեղինակավոր կազմակերպության Քաղavor տնորենի աշխոնում Ադրբեջանի ներկայացші ընդդrunը ցաղը կլներ մշակույթի եւ քաղաքացիական մասին առհասարակ։ Ադրբեջանում սխալվում են, երբ կարծում են, թե մարդկանց հիշողությունը կարճ է կամ աշխարը անտեյակ է իրենց կտարած անցագործություններին։ Ջուղայի հայկական գերեզմանոցում հազարավոր խաչքահերի ջարդը տեղի ունեցել այն ժամանակ երբ Բիլբլոլուն Ադրբեջանի մշակույթի նախարարներ։ Այդ պատճառովական է որเปզի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի աշտոնում նա չդրվի։ Ե միջազգային հեղինակավոր կազմակերպության անդամ երկրները կարողացել են մնալ իրենց բարձրության վրա դեղի չտալ Ադրբեջանի լոբիստական ջանքերին։ Նրանք Ադրբեջանի ընդհակարակ ցույց են տվել իր արժանի տեղը։ Ոման երկրի ներկայությունը չի կարող գլխավորել մշակութային հեղինակավոր կազմակերպությունը։ Երկրորդ ցանը հարվածն Ադրբեջանը ստացել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայյոգում այստեղ մեկ օրվա ընթացքում Ադրբեջանը մասով ադրբեջան ընդունվել է երկու բանաձև։ Երկուսն էլ խիստ քննադատում են Ադրբեջանի իշխանություններին։ Առաջին բանաձևը, որը վերաբերում է Ադրբեջանում ժողովրդավարության խնդիրներին, ուղղակի պահանջում է ազատ արձակել բոլոր խախբանդարկալներին, ստեղծել խոսքի ազատության եւ հանրահավաքների անսկսում բավարար պայմաններ։ Ադրբեջանի իշխանությունները համարում են որ Եվրոպայի Խորհրդի խորհրդանանական դեհաշյողովը կանխակալ վերաբերմունք է ցուսաբերում։ Իլհամ Ալիևի օկտանկան Ալի Հասանովը սպառնացել է, որ Ադրբեջանը կարող է վերանայել Եվրոպայի խորհրդի հետ հետայարաբերությունները։ Մամուլից հայտնի է, որ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Յագլանդինա Խազերունցամ պատրաստում է փաստաթուղթ, որը նախարարների խորհրդի հավանության արժանանալու դեպքում Ադրբեջանին دە կարող են դառող են գիրառվել նույնիսկ պատժամիջոցներ։ Հնարավոր է որ Ադրբեջանը հերացվի Եվրոպայի խորհրդից։ Պաշտոնական Բաքուն Դարիներ Շարունակ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիճաժողուի ամբյոնն օգտագործել է հակահայկական քարոշցության եւ Արցախի հարցում կանխակալ բանաձևերի ընդունման համար։ Այդ ելույցը մեկնաբանները մոդստացել էր Ադրբեջանի խավիարային դիվանագիտություն անվանումը։ Վերջերս բրիտանական մամուլը գրեց որ եվրոպացի չինովնիկներին կաշառելու համար Ադրբեջանը ցաքսել է շուրջ 3 միլիարդ դոլար։ Մամուլի հարաբարակումներ եւ քաղաքական շրջանակների արձագանքի հիման վրա Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ստեղծվել է կոռուպցիայի պատերնուս սնասիրող հանձնաժողով։ Չսпасելով հանձնաժողովի yezrakatucyana շաբաթհսկզբին պաշտոնից հրաժարականը տվել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Պեդրո Ագրամունդը։ Վերջինս իր ղեկավարած կառույցում Ադրբեջանական շահերի ամենահայտնի պաշտպաններից մեկն է։ Նրա փոխարեն այդ պաշտոնում ընտրվել է Կիպրոսի ներկայացուցիչը։ Կβέρկության ժամանակ ադրբեջանական պատվիրակությունը պաշտանել է Լատվիայի ներկայացուցիչ Տեխնացությունը, որը նույնպես նախկինում հանդես եկել ադրբեջան Armenia-ի հետ գեծվածկով։ Սա նույնպես գալի է դասել Շաբաթվա ադրբեջանական պարտուսությունների շարքին։ Խոսքն իհարկե արարքական պարտության մասին չէ, երևույթն ավելի շատ խորքային է գալել է ասել նույնիսկ քաղաքակրթական միջազգային ասպարեզում ադրբեջանի նկատմամբ կիրառվող վերաբերմունքը պայմանավորված է նրանով, որ տարիներ շարունակ ադրբեջանը փորձում է Եվրոպայում սահմանել խաղի իր կանոնները։ Օգտագործում են ամենատարբեր սխեմաներ, որոնց նպատակը մեկն է՝ քաշարել եվրոպացի պաշտոնյաներին, որเปզի նրանք աճ փակեն ադրբեջանում արկա իրավիճակի ար� վրա չտեսնելու տան մարթու իրավունքների աղաղակող խախտումները համատարած կոռուպցիան եւ քաշարակերությունը քաղաքացիական ինստիտուտների եւ քաղաքական ազատությունների ոչնչացումը դեղի ուննում ադրբեջանի աշխարհ քաղաքական նշանակության վերագնահատում գործնականում ինչ նշանակություն ունենա դա արցախի հարցում դժվար այս, է այս պայն կախտել բայց մի ուրողություն ակնհայտ է միջազգային մագարտակում ադրբեջանի հանդեպ ձեավորումը որպես որուն պատած բռնատիրության տեսակ է։ Իսկ արցախի խնդիրը ինքնորոշման եւ մարդու հիմնարար իրավունքների իրացման հարց է։ Այս իմաստով վերջին զարգացումները անկասկած չեն կարող հետևանքներ ճունենալ։ Նման հերանգարի տեսանկյունից Կարևորի նաեւ Ադրբեջանի մյուս սկզբունքային բարդությունը այդ երկրի մարդու իրավունքների պաշտպանը խնդիր էր դառնալով որպես Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հերացվի օմբուսմենների եվրոպական ասոցիացիայից գազмаկերպության պատասխանը շատ հստակ էր մարդու իրավունքների պաշտպանությունը քաղաքական կոնյունկտուրայի չընթարկում այսպես վերահաստատվել է եվրոպական մագարտակում արցախի մարդու իրավունքների պաշտպանի մանդատը արցախի հարցի տեսակետից դա ունի շատ սկզբունքային նշանակություն nach einem mastov vor europakan magardakum tjanachume artsakhi martu irankneri pashpani instituti kataryal legitimutune yerqrort nahnaravorutune stanum ugakyor en handesgal europakan aitkarutyun yev nerkayastel artsakhin uzogh hartsel inch zargatsuner en spasum arachikayum dramabanakan etvum vor yevropai khorurdzi yev adrebidzhani haraberutyunere gmanan larvat adrebidzhanum yeqogh taris spasumen նախագահի ընտրություններ եւ մենք դեռ ականաձենք ներելու Եվրոպա-Ադրբեջան բազմատիվ տարակարծությունների եւ լարվածությունների այդ ամենը հնարավորություն է միջազգային ասպարեզում Արցախի խնդիրը մեզ համար շահիքան կտրվածքով ներկայացնելու եւ համապատասխան արդյունքների հասնելու համար հակարակորդի յուրաքանչյուր վրիպում պետք է օգտագործվի առավելագույնս այս իմաստով մեծ առելիքներ ունեն նաեւ Արցախի քաղաքական ուժերը քաղաքացիական հասարակությունը մամուլ ու եվ տեղեկատվության՝ մյուս բոլոր միջոցները ժամանակը պահանջում է լինել ավելի նախաձեռնողական։ Սպասենք արդյունքների